Հավանություն ինք կատարի ինքը, ես ուղարկի տեղյակ չեմ նման մեկնաբանություններին և չեմ ցանկանում անձնական նման մեկնաբանությունների մեջ մտնել։ Կարծում եմ, որ խնդիրը շատ ավելի նեղ անձնական բնույթ ունի, քան քաղաքական։ Խնդրեմ, քաղաքական առումով, եթե խնդիրը հարցեր կան, ես կարող եմ մեկնաբանել, բայց անձնական հարցերին, անձնական բնույթի մեկնաբանությունները չեմ ցանկանում մեկնաբանել, որովհետև դրանք ինձ համար է տարբեր։